Սա ոչ թե ասում է Դաշնակցությունը, ոչ թե ասում են ընդդիմադիր այլ ուժեր, սա ասում է Լեմկինի անվան Ցեղասպանության միջազգային ինստիտուտը։ Դե էդ էլ փակեք, էդ էլ իրական Հայաստանի մեջ չի տեղավորում։ Դե Լեմկինի ինստիտուտը, դե ձեզ համար, եթե Լեմկինի անվան միջազգային ինստիտուտը արժեք չի ներկայացնում, ես ինչ եմ ասում, ձեզ, չգիտեմ, ձեզ ոչ մի բան չեմ ասում։ Հիմա այդ հայտարարությունները հնչում են, ասում են, դրանից հետո ձեր տարբեր, ուրեմն, կուսակիցների, պատգամավորների կողմից մի հատ ցուցակ հասկանանք, մի հատ հասկանանք ինչ ա եղել։ Եկել եք ստե ցիտում եք, վարչապետն ասում է, հələ հասկանանք տենանք, հələ ցեղասպանության ժամանակ ինչ ա տեղի ունեցել։ Մի հատ մեկը կա ձեր պատգամավորներից ասում է, մի հատ ցուցակ ա հասկ։ Բա այդ ինչ ա։ Բա այդ ինչ ա, եթե ոչ ինչքան ժխտումը։ Բայց ձեզնից ինչ ա գնում։ Այն որ ասում է մուրճն էլ ա ձեր ձեռը, մեխն էլ ա ձեր ձեռը, օրենքը ընդունեք, եթե ընդդիմությունից նման օրինակ հայտարարություններ կլինեն, զատի մի հոգի ավել քաղբանտարկյալ կլինի, էլի, պրոբլեմ չկա, այդ հոդվածով մեզ կդատեք։ Բայց խնդիրը այլ տեղ ա, խնդիրը ձեր տիրույթում ա, դրա համար դուք սենց ոնց որ հեզաճկուն խուսափում եք պատասխանատվությունից։